ապես նոր ակադեմիական երկաթանան գործող տնտեսական աճի։ Շատերի կողմից սկսեց շարունակել ունիցի տնտեսական ակտիվության ցանուշը։ Հանդեսելով 2015 թվականի դնդույթյան բաժի ներկայացնում ուշքու հարվածները, ապրիլյան պատերազմ ու ոստիկանության կնդի զինված վերաբերում ունիցի։ Սակայն ժամանակը ամեն ինչ ուշտեղ է գտնի, ապագա միջնադարի ցույց տա գործեր դերևս սպառարկելուին, էներգետիկայի ծառայության դրական ազդեցությունը, իզերկու տարվաճը վեր կանի մեջ գտած ամբողջ մտադրյալները։ Ուզում եմ կարևորել կոռուպցիայի դեմ պայքարը, այն բազմատեղը, բազմաշերտ է պետք երևականները և համապարփակ երկու պայքարել դասեր։ Խոշելով անմիջականություններից, սակայն ուժեր ուղղելով հիմնարար երկով։ Կառավարությունը գաղաձական ազատության սկսել համագործակցելով նախապատրաստել է կոռուպցիայի դեմ պայքարին ուղղված մի շարք ուղղական նախաձեռնություններ։ Մասնավորապես Բաքվի շրջանում բարձրաշան պետական պաշտոնյաների ապրումնի հաստատման պետականացման, թերի հայտարարության պատժելության, պետական գնումների մասնակցած ընկերությունների իրական սեփականատերի բացահայտման, քաղաքի գործառույթների սահմանափակման նախագծեր է։ Մշակման խումբ է գտնվում կոռուպցիոն անդրադարձությունների վերաբերյալ տեղեկատվության հայտնող անձանց պաշտպանության և խրախուսման նախագիծը։ Խորհրդարան վերլուծել է կոռուպցիայի դեմ պայքարի ցուցադրման համակարգի կառավարություն առանձին մարմնի ստեղծման գաղափարը։ Այդ ամեն ամուսնացած օրենսդրական պատերի կանգի կոչելու համար մենք նախատեսում էինք հոկտեմբերին ներառել ազգային ժողովի արտահերտ դիսկ։ Այդ պատետը իմ կարծիքով կլինի այն լավագույն գործիքներից մեկը, որով որ կառավարությունը կարող է սկսել համախմբել մեր դերասված հասարակությունը։ Ավարտելով խոսքը, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել բոլորի համատեղ աշխատանքի համար և հայտնել, որ որպես քաղաքական կյանքի ակտիվ մասնակից ես կշարունակեմ հասարակությունը մարգավ հանջարդելու արտահայտելու իմ առաքելությունը։ Շնորհակալ եմ։